Շնորհակալություն, պարոն Միրզյան, դուք ձեր ելույթում շատ կարևոր հարցերի անդրադարձակ ԵՄ Հայաստան համագործակցության շրջանակներում եւ դրանից բխող ես երկու հարց ունեմ։ Դեև դուք խոսեցիք վիզաների ազատականացումից եւ ասացիք, որ մի շարք քայլեր են ուղղվել, բայց ես հիշում եմ, որ ուղիղ մի տարի առաջ այս բյուջեի կատարողականի քննարկմանը հետևեց պարոն Հովանեսյանի հարցը պատասխանել լրագրողների հետ, որտեղ որ պարոն Հովանեսյանը տեղեկացրեց, որ սեպտեմբերից ավելի բարենպաստ պայմաններ կստեղծվեն առաջ քաշելու ԵՄ-ի հետ վիզաների ազատականացման հարցը, այսինքն նախորդ սեպտեմբեր, բայց թերևս եթե կան տվյալներ, թե ինչ է արվել այս ուղղությամբ, մենք պարզապես միալ իրականությանն ենք ականատես լինում։ Վերջին մի տարվա ընթացքում մեզ դիմում են քաղաքացիներ, հատկապես հաշվի առնելով մեր հանձնաժողովի սպեսիֆիկան, ասելով, որ Շենգենյան վիզաների ստացման գործընթացը ոչ դյուրացել է այ ուղիղ հակառակը, դա իհարկե պայմանավորված է տուրագենտստվաների այս չի շտապի դախարդախություն ճարպկությամբ, լավ, սենց փորձեմ անվանել դա, մեղմ ասվածա, բայց այն ամենայնիվ, բայց իմ հարցը մի ուղակի անդրադարձեք իմ հարցին միայն այս տեխնիկական մասով, այն նաև ավելի խորը, որպես երկու կողմերի միջև համագործակցության ֆորմատ, որովհետև եթե մենք առաջնորդվում ենք այս more for more, ավելին ավելի դիմաց, ապա ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը թե իր ժողովրդավարական գործընթացներով եւ թե ռեֆորմների ակտիվությամբ արժանացել է վիզաների ազատականացման ավելի լավ ընթացքի։ Եվ երկրորդ հարցս, միանգամից երկու հարց տամ, դուք իհարկե նշեցիք Պրագայի հանդիպումը, ես նաև կանրադառնամ այս հնգակոմ ֆորմատին, արդյոք մենք կարող ենք արձանագրել, չթերագնահատելով գործող բոլոր այլ բանակցային ֆորմատները, որ զուգահեռաբար կա մի այլ հարթակ, որտեղ որ Հայաստանը այնպիսի միջնորդների հետ, ինչպիսին Ֆրանսիան և Գերմանիան է, պաշտպանում է ժողովրդավարական արժեքները, որոնք պետք է դրված լինեն խաղաղության դարաշրջանում ջանի հիմքում։ Վիզաների ազատականացման մասով իհարկե այս թեման ակտիվորեն քննարկում ենք մշտապես մեր եւ Եվրոպական միության կամ մեր եւ ԵՄ անդամ հանդիսացող առանձին երկրի մեր օրակարգերում կա վիզաների ազատականացման թեման քննարկվում է եւ մեծամասամբ կամ գրեթե բոլոր դեպքերում աջակցություն է ստանում։ Եվ այդուհանդերձ, ինչպես տեղյակ եք, Եվրոպական միության կողմից նման որոշում կայացնելու համար կոնսենսուսային դիրքորոշում է պետք, եւ կոնսենսուսի դեռևս Եվրոպական միության ներսում այս թեմայի շուրջ հասնել հնարավոր չի եղել։ Կոնսենսուս։ Այս պայդրությամբ կոնսենսուս մինուս մեկ։ Մինուս մեկ ես կասեի, բայց շարունակում ենք աշխատել։ Ինչ վերաբերում է հարցի մյուս մասին, այո, մենք էլ ենք ստանում այդպիսի արձագանքներ, գիտեք, որ թեման ուղղակի մեր իրավասություններից դուրս է, սա Եվրոպական միության և անդամ երկրների կոմպետենցիան է իրենց այդ Շենգեն վիզաները տրամադրել, բայց երբ որ խնդիրներ են առաջանում, իսկ այդպիսիք լինում են եւ երբ որ սրվում են այդ խնդիրները, մենք անշուշտ քննարկումների առարկա ենք դարձնում, կրկին եւ հոսքերն են մեծացել եւ ճարպկությունների տեղ կա, այսինքն բազմաթիվ գործոններ կան, որոնք իրենց հետևանք թողում են այդ հարցի շարցի վրա։ Հա, հնգակողմի վերաբերյալ, այս հարթակը եւ նախորդ քառակողմը Պրահայի եւ այս հնգակողմը Քիշնևում ըստ էության երկուսն են եղել են Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի, այսպես ասած, շրջանակներում, թեև ոչ անմիջականորեն դրանից բխող եւ դրա շրջանակներում, բայց ինչ որ առնում լուսանցքում, ինչպես ընդունված է ասել, եւ երկու դեպքում էլ մեզ համար չափազանց կարևոր էին քննարկումները։ Առաջին դեպքում Պրահայում արդեն նշեցի զեկույցում շատ կոնկրետ ձեռքբերումներով, այս անգամ կարող եմ ասել, որ երկխոսության առաջմղումը եւ քննարկված հարցերի բովանդակությունը իսկապես էլի շատ կարևոր էին,
եւ թեւ կոնկրետ որոշման դրանք չհանգեցին, բայց մենք ունենք ներկա արդեն ոչ միայն եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, ոչ միայն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, այլև Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, ինչը խոսում է եւ միջազգային հետաքրքրության աճի մասին, եւ միջազգային մասնակցության աճի մասին, և նաև մեր երկու երկրների և մեր ղեկավարների կողմից ստանձնվող հանձնառությունների ավելի լայն վկաների կազմով և ավելի լայն միջնորդների կազմով այդ ստանձմանը, գուցե անհարթ մի փոքր ձևակերպեց, բայց կարծում եմ միտքը հասկանալի է, և այստեղ ձեր ձևակերպմանը միայն երևի թե չէ համաձայնվի, թե Ֆրանսիան, Գերմանիան պաշտպանում են, այսինքն այստեղ գալով մեծ հաշվով երևի թե այդ երկրները իրենց առջև նպատակ են դնում խաղաղությանը նպաստել, և այստեղ հուսամ ձեր ձևակերպում ավելի կենսունակ կգտնվի։ Չկարծենք,